Hiskapes shat karvur pa e. Shat karvur pa, vor me peta gnaten. Yes, uzmem dokimanak vor zer getsvatska, zer pavatska, zer amrutsuna, hetevakanutsuna, mi arjeke, vora hnayavorchi gnaten. Da angine, da anmoranalie, da partavoritsu. Երեք արտաշատում տեղի ունեցած հանդիպումից հետո, այսինքն արտաշատում էր խոսակցությունը, բայց դա վերաբերվում էր վերջին շրջանում մեր ունեցած հանդիպումներին, ես մեր թիմի ներկայացուցիչներին հետևյալն էի ասում. Ասում էի, որ հիմա մեր պատասխանատվությունը ավելի մեծ է, քան 2018 թվականին. Որտեղ 2018 թվականին այն ամենայնիվ ուրիշ իրավիճակ էր, Հայաստանի ըստ էության ամբողջ Հայաստանը մեր դիրքորոշումը պաշտպանում էր, բայց այսօր մեր կողքին կանգնած ամեն մարդու դիրքորոշում մեզ համար տասնապատիկ ավելի մեծ պարտավորություն. Սա իսկապես Սարսափելի բառը չեմ ուզում օգտագործել, բայց սարսափելի պարտավորություն է այն առումով, որ մենք չունենք այս պայծսաց չունենք ոչ մի իրավունք որևէ հարցում ընդհանրապես սխալվելու, որովհետև դրանով մենք ձեզ դրանով մենք ոնց ենք ձեր աչքերի մեջ նայելու, ոնց ենք ձեր աչքերի մեջ նայելու եւ ես ուզում եմ մի կողմի շնորհակալություն հայտնեմ այդ վստահության համար, մյուս կողմից ուզում եմ ոչ մի վարկյան չկասկածեք. Այս խոսքերի, այդ ուզումների մեջ ոչ մի կեղծիք չկա. Մենք ձեզնից յուրաքանչյուրի սիրում և հարգում և գնահատում ենք, ես ինքս ինչպես իմ ընտանիքի յուրաքանչյուր անդամ, ես ձեզնից յուրաքանչյուրի առաջ նույնպիսի պարտավորություն ունեմ, ինչպես իմ ընտանիքի որևէ անդամի առաջ. Ես մեր յուրաքանչյուր նահատակի առաջ նույնպիսի պարտավորություն ունեմ, ինչպես իմ որդու առաջ. Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաների առաջ նույնպիսի պարտավորություն ունեմ, ինչպես իմ արփիի առաջ. Բայց ես հասկանում եմ, որ այդ պարտավորություններ կատարելը հեշտ չի, միայն սիրով, միայն ցանկությամբ դա հնարավոր չի իրագործել, մեզնից պահանջում է գեր մարդկային ջանքեր և ընդունակություններ, և մենք այսօր եկել ենք ասելու, որ մենք այդ ջանքերը գործադրելու ենք, մենք այդ ջանքերը գործադրելու ենք, որտեղ մեզ գեր մարդկային ուժ, ձեզնից այսօր տվա դահլիճը, երեքվա դահլիճը, նախորդ օրվա դահլիճը դուք մեզ տալիս եք ուժ. Հիմա այս հանդիպումները ավելի շատ ձեզ չի պետք, այդ հանդիպումները մեզ ա պետք, որ մենք ձեզնից ստանանք այդ մանդատը, այդ ուժը, այդ էներգիան. Այո, նոր թեմա է եկել, որ ձեզնից ստանանք թավշե մանդատը պողպատե մանդատով փոխարինելու լիազորությունը և պողպատե մանդատով ուղղենք մեր երկրին